Bayağı kul ya, kul ya. Hiçbir şey ekil la işte. Bart kısım hamara ekil. Kes hamara amin amet. Amin amet sıkhalı gyankumun tanrapes. Aynı çoldu çöz. Anartarütünü kes hamar gyankum inçin. Anartarütünün aşkarım şat alinum. Manava ne kadar uçam. Anartarütünün şat şata. Ne kadar çenk artıvarkink. Artarütünün avillava Հեշտ կլինի թվարկել, քան սա անարդարությունը։ Ամենամեծ անարդարությունը այն է, որ ներկա դրությամբ շատ ցավով է իմ սիրտը ընդունում, որ մեր տղաներին, որոնք գերվում են սահմանում կամ Շահումյանի հողում, ժողովուրդը վաղ կա, որ կարող է ոտնահարի, վաղը չեմ իսկը։ Ինչի ոտնահարի։ Որտեղ ժողովուրդը մոռանում է զինվոր ասած բառը, սրբություն ազգին, որ ազգի սրբ զինվոր նկատի ունեմ, վախը նայա, որ ժողովրդի մեջից վերանա ազգի զինվոր բառը։ Բարդագանիս պրեդստավլյայետ ֆիլմ «Զաբիտեի գերոյ»։ Պահը, որ մտել ես Թուրքիա, ոնց է եղել Հայաստանում։ Ես դոկումենտները մոտեցամ սահմանի մոտ, պրապրչիկն եկավ, ասաց ինչ ես անում, ասաց ես ինժեներ եմ, գործունա կարամելի վրա, բայց արդեն միջև էլ ԿԳԲ-ից ասել են, զանգին ասել, ինչ տեսակ մարդ է գալու, զգուշ կմնա, հագնես սահմանը չանցնի։ Ես պրապրչիկ որ գնացնես, մետ ռուս սոլդատ եք ավտոմատով, ասաց ազեկի գողանելու է։ Մեր հայ տղաներն էլ սահմանի վրա 7-8 տարի մոտ, ուրեմն չափարը բացել էին, մեկը կոլեշկա էր խփում, մեկը մարգերներ քաշում են, փոսով էլ իզեր, ոտնահետ գերի մոմենտով էլ։ Այդ մոմենտին մի հատ գրանատ հանեցին գրպանիցս, այդ քամին որ տվեց, այդ քալիքան բացվավ, որ բացավ, ես գնացին ես, ուղի պրյան ոզում, այդ մտել եմ գարադոկն մտել, հասեմ այդ ռուսազատին բռնեցին, գրանդս կողին վիզը ավտոմատուրից հանեցին։ Մատի գրանդու տվելը վզակոտին։ Վեց մագազինով պասում կան։ Վերսին պորտին երկրորդ դուրը։ Ռուսին ասեցի, «Ատկրվայ վարոտը բրասայ ավտոմատ»։ Դուրը բացեց, ես իր ավտոմատներ վեց մագազինով նորից վերցեցի, ասեմ, որ հետ փրասին մի 800 հոգի լարում են հետևիցս։ 800 հոգի լարում են հետևիցս։ Բուցիների արե թագա, ոթանի լեզվով ասաց։ Հա, վտարված ես երկի, դասալիք։ Հախրում ես էլի, դրա համար հիմնավորվեց, որ դու դիմել ես, ես դիմել եմ, չես ստացի ու ակցիան արել ես։ Կառավարության բոլոր զուշացրի ու ակցիան արել ես։ Հա, ինքս զուշացել եմ։ Դիմել եմ բոլորի պատասխանները նախտուր դրա։ Այդպես հիմնավորով հիմնավորելով ինչ որ ինչ է, ձեզ էլի մնալով անպատասխանային տեղը չգտնելով ես իրանց զուշացրեցի, որ լուբոյ բայ դրա մասն եմ սահմանել։ Ես ինձ հետո կնկարես Վարդան ջան։ Ես էլ ասեցի, ես սահմանը կանցնեմ, ասնելով սահմանը, ասին քեզ ասել, ես սահմանը, դու ասեք, որ դու Թուրք ես, ես էլ դե Թուրք եմ, դա Թուրք եմ ապրել։ Դա մերոս մոտ, հա։ Դա մերոս մոտ։ Դե իմ երեխեքս տունը փոքր երեխեքս պատրաստ մի ժամանակ գալիս էին երկում են, միլիս են գալիս են ասում են Սամվել, երեխին արգելի, դաշտակտական երկեր երկեր։ Ազգասիրական։ Ազգային երկեր, հելիքա, երկուրջ երկին, ասում են մի բազար պետի երկեր։ Հա, վերջ ես անսամ, հետ եկամ, հետ եկամ նույն ձևով, բայց նախորդ եք երկու ապիսյալ հետ որ ես խոսացել էի, ասի քանի տարի եք ծառայում, ասի 10 տարի է լեյտենանտի, ասի վաղ ես ժամին անցնելու եմ, հետադարձի դու գծիք բռնեք, ձեր զվանիները բարձրացնեն, իրոք տեսել էլա։ Համաձայն պայմանով։ Համաձայն պայմանով։ Ասի ձևը ոնց ասի դե որ կանգնեցնում են, ասում են ստոյ Ստրելիայու, արդեն քեզ բարելու։ Մի հատ ուց են կրակում։ Ասի երկրորդ, ասի երկրորդը կրակում են ոտերի վրա։ Եթե չի ասում, մի հատ խփում եք ոտին։ Ասի դե այդ մոմենտը ես հետադարձին։ Ինձ ասին ստոյ Ստրելիայու։ Ես ասի ստայու։ Ես ասի ստայու։ Ռուսենի ասում։ Ասի ստայու։ Ասի բրասայ ավտոմատ, ավտոմատ դրեցին գետին, դրեցին, ասի ռուկի պաշվում, որ ձերը դրեն վզիս, եկան կանդարեցին, մեջ ու քաշին կխիս, տարան կագեպե։ Հարցազրույց իմը կագեպե իմա, ատրիադում։ Գնդապետն ասես,
եթե դու խիչ եք կրակում մեր զինվորների վրա, ասի Տավարիշ պոլկովնիկ, ես լի ваші ребята мусульмане были, всех я зарежу. А, пристрелял. Հետո գնդապետն ասեց, ես ի՞նչ եք կատարում, կագեբեի պետերին ասեց, ես մարդու հարցը խիչ եք լուծում, եթե ես մարդը կենդանի է, դիմում է գրել, կենդանի եմ, ձեր պատասխանը խիչ եք օգնում ես մարդուն. Առաջ Հայաստան։ Հետո գնդապետն ասեց, բայց դատը հասնում, ասի, ինչքան է դատը հասնում, ասաց 22 տարի, ասի, դիմում ես համաձայն իմ դիմումի, դուք դատ եք, ասաց, քեզ տանենք ռուսական բանակ, ընդեղ ենք դատելու Ռուսաստանում, ասի, ես համաձայն եմ, ես գնդապետն ասեց, ասում են, ասի, գիժա, գիժա, ասի, խելու կարքեն խելու տղա, գիժը ես բան անում, հետո ասեց, ասի, որ տանեք, ասի դատեք, չէ, ասի պասպորտ կտա, ասի երկու պասպորտը կտամ, ասի խնդրում միս տարեք, մեկա, դուք չդատեք, ես հայրն եմ դատել, ինչի երկիրա, ու ոտենց էր դա, ինչի երկիրա, ասի են բանը, թուրքը, որ բանում, Տապորով խվեց մեր ապիցիերներ սպանեց, նրան ազգային երեսի կոչում տվեցին, ես անցել եմ 32 սատկասել եմ էկլ եմ եսկում հանձնել եմ, ընձի տարան պագեցին մեր էշերը, ով, ընձի պտի ազգային երեսի կոչում լինի հերապարակում իմ արձախիցի կայացնեին. Պասպորտ չունեի, մեկ տարի նստել ես, չէ՞։ Մեկ տարի, 8 տարի ես ծրոքս, մի 300 հոգի տղաներ ես նացին ծրագրություն տվեցին։ Իմը սախվան է, ռազբոյներ էր էլ է, կարավարության վրա։ Ասեցին, դու պետության դեմ բան են սարեք, հակա, չէ, ասեց, տերորիստական պայքարը նմեն, հակապետական գործներություն է ես, հետո որես տարանցին պագեցին բերցում, ընդեղ բերցում, իսկ ու առած գործողությունը հայի վրա էր, թե թուրքի վրա, զինված անցել եմ եկում, երկու բայևոյ մագազինով հետ եմ եկել, մժեղին իման թուրքի լսման վրես, տղես ծամաջան, գժականս, խոտային մամաները ացցրին, միս մորդողը ես, ոչխարին ինչքան շան ենքան դարանք, ասպես կերը, որ մնգա ոչխարինը բանի, ասի դու ազգի դավաճան ես, կեզ դատը հասնում, դատում դատեք, ես չեմ բակրեմ, մերնանուշ գրացիք, հաղք, ասում տարի գրացիք կրվան, թուրքիս չվախեցնք, առաջին դուք երս սրանք են, մեր թշնամին մեր մեջա, մեր թշնամին մեր մեջա, թուրքերից այսօրվա դրության, մեր հայ աշկեր գնել թուրքիա, երեխային ունենում, մոտ 5-6000 երեխա կա թուրքի, ստեղ մեծացել են, 17 տարեկան երեխ, տերորիստական պայքար, տերորիստները ստեղ են, թուրքերը մտածված գործ են արել, իրանց երեխաները ստեղ են, մահապատում են, դու ենիչերների մասին չխոսենք, չէ, իմ հայրենիքիս համար, բայց մենք է ժամանակ կրվեն ենք մեր երեխիքի համար, թու ես անք համար դեղ, հեկավարներն ենք կրվեն, մեզի պահեն։ Այդ դրան ես գալի, ճիշտ ես մոտացում։ Հա, ճիշտ եմ ասում։ Այսինքն դու ասում ես էն ու որ եսօր սեպական աշնորելա տարասնել։ Ես ունեի տրակտեր, տրակտերս լի աշխտում, տրակտերը ձերծը սարան, 6 հեկտար հող ունեի, հողը ձերծը սարան։ Հայրենիքը եթե նախկին պատերազմի ժամանակ սահմանափակվում էր հողատարածներով, որը որ հանրային սեփականություն էր, այսօր ինչ որ օլիգարխիկներ, փնտի կամ մեկը գնացել սեփականացրելա, եվ այսօր ինքը չի կարալու իրա հողը պահել, դու պատրաստ ես այդ մարդու հողը պահելու, ապրես, եւս, որը կոչվում է հայրենիք, սահմանագիծ սկսվում է իրանով։ Օրինակ, եթե ինձ պատերազմկանեին, մերոք, մեր ես, իմ կողմնակիցները, մեծ արդյունքի ես կհասնեի, բայց ինձ դեմ են եղել բոլորը։ Ես Սամուել, դու չես ասում, որ մենակ քեզ դեմ չեն եղել, դեմ են։ Ոչ, մենակ մեր հիմնական կռվող տեղի բոլորին են։ Ազգային ոգին ջարդելու համար հաղթանակներ պարգևել ժողովրդին այս ազգին, պետականորեն երևի դրանից լավ բան չէին կարող մտածել, որ Ղարաբաղից բերեին Ռոբերտի նման մեկին, ապրես, Վազգենի նման մեկին, ու բանի նման մեկին, Սերժի նման մեկին, իրան չուրջ հավաքածներով, որ թքեին հոգուտ խորքի մեջ,
Այսինքն ոնց քու հարևանը որ ծախում կամ մատնում էր կողքիդ կրվողի տունը քանի պատրոն կար նրան շնորհեմ պետական բարգեւ իսկ ես իրեք մատի կոմբինացիոն հեղափոխության անունից Ոչինչանաչում եք Երազանքը որ տեսնել այ ժողովուրդ ազատագրված քիչ էր շատ լավ Ինչ է սիրում կյանքում ամենից շատ Խաղաղ ապրել ուրիշ ոչինչ Իսկ ինչ ես այդ ժամանակ կռում Խաղաղության համար են կռում Ինչ եք կարծում ամենամեծ երջանկությունը հայ ժողովրդի համար որ Երբ կլինի Հայաստանը ազատ, անկախ, խաղաղ ու իր հարևաններն էլ չեն լինի իր թշնամիները կլինեն բարեկամներ Չես վախենում մահի Ոչ Իսկ ինչից ես վախենում Ոչ մի բան չեք վախենում, ինչ ես պիտի վախենենք Ստեղ որ կարվում եմ Մտածում եմ հաղթանակի մասին Իսկ փոքր ժամանակ ինչ գրքեր էիր սիրում կարդ Արկածային Իսկ սա քո արկածների մի մաս Ոչ, սա իմ կյանքի մի մասն է Իսկ դուք ինչ եք սիրում ամենաշատը կյանքում Ամենաշատը կյանքում Հայրիկս եմ սիրում և ընտանիքս Ազատությունը Վաղվա պատերազմի, դու ինչքան երաշխիք ունես, որ պատերազմ լինի, մենք կարանք մեր շուրջ նվիրյալներին նորից ոպի անենք Դու գարանտիա ունես դրան։ Ես գարանտիա ունեմ ի վրա։ Մենք մեր ծամով մի լոպե։ Ի վրա ունեմ։ Ծամով ոքինի չեմ գարած։ Ծամով, այլ մի լոպե ծամը տանեմ։ Բայց դու ամեն ինչ ասիր այդ մտքով։ Ես մի բան ասեմ ծամ տանեմ։ Առաջ չէ ոնց անենք այդ ցուցակին հավաքենք Մասսեյան Օղանյանին հրավիրենք այդ հարցը դնենք Սեյան Օղանյան դեմ ես հարցեր ունեմ տալու 3 հատ 4 հատ հարցում եթե այդ գումարտակը բավականացած 18 օրքի 80 օրքից մարտակեր ֆրունդաշտում 40-ը զոհվել է մնաց 40-ը 40 20-ը վիրավորեն 20-ը փախել են արտասահման եւ այլ եւ այլ տեղ 20-ը այսօր այդ նույն գումարտակը ո՞նց եղավ որ այդ քաղաքի երկու խմբի հաշանդամ է 3 քաղաքի ազգի հերոսներ են 400 օկել թիվ են ցուցա այդ թիվը ո՞նց է դուրս եկել ես մեն մանն այդ թիվը ո՞նց է դուրս եկել եթե այդ թիվը մեկ ունենանք երկու մարտարին մի մեկ պետք է բաքուն գրաված լինի չէ ոչ թե ոչ այդ թիվը ո՞նց է դուրս եկել ես մեն մետ ման մեկ երկրորդ նախպեջան այսօր այսօր խոսա մտնում եք լուբոյ տեղ մտնում եք Փիդայն այդ մեջ ճակատին գնացա որ դա ասма իմ երեխե գնացել են գյուղից բաներ ոչ մի մարտակեր պիտի բան սանան երին բլոբի մոբի ես ինձ որ եկելա մի բուրցորեն մի կտոր հետ ասма հետ իր ռոժա կամքով ա գնացել չի ասում այն մարդը որ դաշտի մեջ փողոցի բռնել են աղբյան դրախտը ասում ասեմ մենք ուզում ենք Բանը մեծ էլ հարցնում եմ ո՞ր տարածքի նախագահ որ ֆրունդաշու չերը չի ման դու ո՞նց ես կարվել այն տարածքի նախագահ իրավունքի մարտական ուղի գրի որոշ մարտական այն տարածքի սովետի նախագահ այն տարածքի նախագահ իրավունք ունի ներկայացնես մարտու որպես ակերների եւ այլ եւ այլ եւ հանգարի բանը հանգարի այդ ո՞նց է նշանակում են աղբյան Միանշանակ չէ, իրավունք չունի։ Ես էդ եմ ուզում մանալ։ Պատկանում եք արատա հրամանատարը։ Ես ուզում եմ Սերյան Ուղանյանի իմ էդ երկու հարցի պատասխանը։ Ո՞նց անենք, դիմում գրենք, հրավիրենք։ Այսօր ինչ գարանտիա ունեմ, որ մենք կարանք հանդիպենք Սերյան Ուղանյանին։ Ես 8 անգամ վիրավորել եմ, 8 անգամ։ Կա գարանտ
İmbes bizişkin olsun mahpizam. Bu sosap gravur demen es, sos varçutsun. Es asmı mahpizam. Es imyasın varçutsun. Es tim pozisyon bu di pofi 20000 dolar pozdum. Asa men çen kala, iriçan çek. Çe mez bizişke boyun ki vida atma, inki paki asma men zer çek. Es ke zuri şartsın tali. Banaki sos varçutsun. Bu partamora kesbet patvet. Pes patvet mutsun mu? İmbi es duğe gire muzun bu da esan durcan metan bucağı. Sen men kida uçuna git duğe gitan. Ben vote arrasyonu nakarin sağan asıl pıtmek sıkalanık. Bu men çen kalın bucağın. Çep. Asıl çek tuğda çek kalın bucağın. Çek kalın bucağın. Tuğda da bek. Tam isim kalmayın. Yeşem asıl metan bucağın. Ama zep şuna. Zep şuna tuğda da bek. İdavun çıkan idavun çıkan bucağın. Ես դիտա հաստատ մի մենք մի քանակս պատրաստված դես գրական ձևով դե բառը գրական ձևով մենք բանենք կազմավորենք գրենք ապրեն ես հարցը դնենք նախարարին մը ի՞նչ անենք ասա նաուրա սամբոյասոս նաուրա բնենք գեթան մի եղբայր ադվեջան ձենեն ու Միաթ բա եղբայրական նամակ գրեք Ալիևին հնարավոր է Ալիևին որ գրես չի օգնի Ալիևը կօգնի եթե ասեմ մենք մարտակերտուց են կռվել ենք հերոս ենք նա կօգնի աղբեջան կասարի այ գրումեզի պետք է աղբեջան գրանենք ես այսօր վիդե ասած աստվածը կանչում կռվող տրեն երբեք չի ուզի պատերազմ այ այսօր այդ կռվող տրեքը այսօր այսօր այդ կռվող տրեքը բանտեն եմ մնացել դիզ մի ես ուզում եմ կռվել Գիտե, որ դու ստեղ անելիք ունես։ Դե անել չունեմ ես։ Ես մեջ չոսա մամայի բալա, մամայի բալա։ Որտեղ տանեմ։ Ես դիպեցի մամայի բալան եկա։ Հենց այդ ոչ։ Կոխլը ֆրամասը ասում ախուշտ մամայի չի գրի, չի գրելու։ Մենք չանա։ Չի գրելու։ Մի ամ դե 15 տարվա սխալը ես մի օր գուղեմ։ Պաշտոնն էլ քեզ կտա։ 15 տարվա սխալը ես մի օր ես գուղեմ։ Ամենը խփում եմ գցի։ Ասված ծովել ես։ Մենք չստանում ենք։ Դերբեն, վես դոլար ծիստամ։ Ոսմը թողնա, ծիստանում ի՞նչ անեմ։ Ես ցույց խփում եմ գլխից։ Աբրահամյան Հովիկը, արտաշարի քաղաքապետ։ Մանիկյուր տղեկը այսօր տիրում են երկրին ու ոտնահարում են տղամարդ տղեկի ինքնությունը։ Երկու բառով ասեմ։ Փարտիները, մարտիները, որ ես տեսնեմ, սարսափելի է։ Պրոֆեսորը որ ես իմ փողը բացում եմ, պրոֆեսորն իր աչքերը փակում, ասաց է, տեղ չկա, նա բացեք, ասաց է, թող։ Ահ, ես դպրոցում 20 տարի դպրոցում եմ, ես դպրոցում լավ չեմ ծովել։ Մենակ իմ ծիածարը ունեմ 5 տարի պատմություն, ես գժում եի Նապոլեոնի ծուզովի անունը։ Հետո միշտ գնալով եմ անունը, անունը դիտի քելոք մարտա, հայրն ասել մարտա, 18 տարի չա թողը, փախի գնացել։ Այ հիմա հասկանա։ Լսի, հիմի ես որ իմ աչքում, այ ասում անունը քելոք մարտալ է։ Հիմա որ ես գեգին փախի փնկվե, որ մի քան տարի իրա բան։ Մերա ճիշտ ասա, ես ճիշտ եմ արել որ գնացել եմ։ Հա, ճիշտ ես արել։ Քու ցավը տանը։ Հա, ասում ունի քելոք մարտալ է ժամը։ Մնակի դունը։ Մորս է, եղբայր, մորս հենը, Աստորիա։ Անմիջապես Անդրանիկի տիկնոպան ա ելը։ Մերոնք դավաճանել են, տվել են պապուս ծախել են թուրքերին 36 տարեկան մորթել էր դիք։ Զապեսին։ Էսո դու թուրքիդեմ կրվա։ 36 տարեկան հասակ պապուս մորթել են թուրքերը։ Ախպեր, էսո դու թուրքի պեխոդեմ կրվա, թուրքի տանկդեմ էլ նաղը կրվես չվախենաս։ Գա ստես Հայաստանը ստես վախենաս։ Վախենաս խոսած։ Իրական կերպարն է դա։ Հա, էտ է, ճիշտ է։ Անդի չես վախ։ Գայք մամին չեն կարել։ Մալադոշի փոթը 6 հոկով դիշենցերիք այդ մատը չեն ախշատում։ Այն մեր բանն ենք ես մինաս։ Գրանադը դրած է յաշկով։ Չեն հասու կոլցու քաշի քսել, ասում հրաց շուտ է, հրաց։ Այն ասում ցանցավի շուտ է, որ ձեռը դրել է ավտոմատով չէ դա ցանցավի շուտ է։ Էսօր մենք չենք վախեցել։ Էսօր ստենք վախել։ Գեներալը մեր ժամանակ չալյասերի գնա։ 8 թվականանքը թե ինչքան մասնակցություն ա եղել մեր կողմից պատերազմում։ Դնենք իրար տեղը, որ ամեն մի բաշի գոզու 160,000 նոց հաղթած բանակի մեջ իրան տեղ չգտնի։ Այսօր միֆ տվյալները յակոբի պատերազմը գրվել է 160,000-ով, բայց ես որպես ականատես ու հիմքը Ասիկա մի րոպե կներեք միջև այդ խնդրում ներկայացեք որ եղել է կորնեձորի Արա Վարուժանի Խուդաբերդյան Կարպի գյուղից 61 թվական
ծնվել եմ 61 թվականին, սեպտեմբերի 25-ին։ 88 թվականից մասնակցել եմ ազգային զարթոնքին, անցել եմ բոլոր քաղաքական հացադուլային պայքարը։ Հիմնել ենք ինքնապաշտպանության գործունեությունը ՀՀԼՂՀ տարածքների համար։ Սկսվել է Զնաբերդից մեր պայքարի սկիզբը, ավարտվել է Հորադիսով 94 թվականին։ 89-ից եւ երկրաշարժի, եւ շարժման, եւ պայքարի բոլոր ատրիբուտներում կանգնած ենք եղել։ Մեր շուրջ հավաքել ենք մարդկանց, սկսել ենք ջոկատաշինություններ։ Մեծ ջոկատներից Հապ, Տիգրան Մեծ եւ մյուս փոքր ջոկատները, մեծ ու փոքր ջոկատներ չկային, գոյություն ունեին ազգային ոգի, ազգային դաստիարակություն, Վասն Հայրենյաց գնացող տղաներ, գոյություն ունեին տղաներ, որոնք քիչ Վասն Հայրենյաց Երևանի ներսում։ Ասֆալտի ֆիդայիներ։ Ասֆալտի ֆիդայիներ են օրերը լեզվով ասած, կամ արդյոք ովքերը։ Պատերազմի ժամանակ ստեղծվեց կամավորականներին կից, կամավորականների հիմքի վրա։ Ես Հապ, Տիգրան Մեծ բոլորին համարում եմ կամավորականների եւ բոլոր ջոկատների այդ ժամանակվա ստեղծված։ Անկախ եմ բանից, կլներ կոմունիստական կուսակցության ձեռագիրը ստեղծման, թե կլներ Ռուսաստանի ձեռագիրը, թե կլներ ազգային ոգին, որը որ մեր ձեռագիրն էր։ Բայց տղաները, բոլոր տեղերի տղաները ազնվագույն տղեկ էին, հայրենիքի համար կաննած, զոհաբերելու իրանց կյանքը հաղթանակի համար, ոչ թե ինչ-որ բախում զոհվել, չէ, հաղթանակի համար։ Ու ինչ կատարվեց, այդ հիմքի վրա ստեղծվեց հատուկ գունդը, ինչի համար ստեղծվեց հատուկ գունդը ներքին գործերի համակարգում, որի մանդատային հանձնաժողովի անդամներից մեկը նաև ես եմ եղել ստեղծման։ Հատուկ գունդը ստեղծվեց ներքին զորքերի, ներքին գործերի համակարգում այն պարզ պատճառով, որպեսզի Ռուսաստանը կարողանա օրինական զենք զինամթերք հատկացնել, որպեսզի հանրապետությունում դադարդան զենքի զինամթերքի ձեռք բերման աշխատանքներին, այսինքն պետականորեն ներմուծվի և հատուկ գունդը դառնա այդ դարբնոցը, որը որ հայոց բանակի հիմքը կամավորականությունն է, ցավը տանեմ, ամեն ինչի հիմքը կամավորականությունն է, որի անդամներն էին հատուկ գնդի տղաները, որոնք այդ ժամանակահատվածում հայտնվեցին ճիշտ տեղին, ճիշտ ժամանակին, որպեսզի գոյանա գունդը իր շտատային, մեծ շտատային համակարգով, որ կարողանա սնվի նույն քանակությամբ, ինչ քանակությամբ կսնվեր վերցնել ներքին զորքերի գունդը, որը գտնվում էր միլիցիայի դպրոցի կողքին։ Այսինքն Ռուսաստանը, որ մատակարար էր պետականորեն, դեռ այդ ժամանակ սկիզախաբուլ պրոցեսն էր։ Այդ ժամանակահատվածում ստեղծվեց էլի ոչ պետական կառույցների շարքերում ՄՀՈՋ-ը, որի առաջի հրամանատար նշանակվեց Վահան Հովանեսյան, Հարությունյան կներեք։ Այդ ժամանակ իմ տղաների բազայի վրա ստեղծվեց MVD-ի սպեցնազը, հատուկ ջոկատ MVD-ի։ Այն ժամանակ տղաներին, բոլորը դե հիշում եք, ճանաչում եք, հագնում էին Սև Համազգեստ ու մասնակցում էին պատերազմական, հետախուզական, դիվերսիոնը հետախուզական գլուբոկի գործնություններին, բայց արդեն կառույցային համակարգով, որը էլի MVD-ն զինում ֆինանսավորում էր։ Կամավորականությունը հիմնական մնաց իմ գլխավորության իմ հետ, մյուս խմբավորումները, օրինակ Արաբո խմբավորումը, Հաբի Արամո խմբավորումը, Սասունցի Դավիթ խմբավորումը, մյուս խմբավորումները, որոնք մեծացան, որոնք մտան հատուկ գունդ, արծիվ գումարտակներ, հատուկ գունդ, ժամանակի էտապային ադապտացիայի ժամանակ նույն բանով ադապտացնում էին խմբավորումներին հակառակորդին ցույց տալու համար, թե տեսեք ինչ մեծ, ինչ զոր բանակներ ունեն, բայց իրականում մենք գիտենք, որ կամավորականությունը իր եղած կոնտինգենտով, զոհերով, վիրավորներով հանդերձ 3000-ը չլրացրեց։ Արաջան կներեք, ստեղ էս, չէ՞, որտեղ։ Հա, առաջին փոքր։ 3000-ը չլրացրեց։ Այդքան մեր կազմակերպչական աշխատանքի, անձնական ներդրումների, անձնական օրինակ ծառայելու հիմքերի վրա կամավորականության շուրջ հավաքվեցին ազգի սերուցքի էլիտար սերուցքը,
Ուրեմն դուք ասում եք, որ քանակը ուրճացված է, որ տիկը կամավոր է։ Մենք ունեցանք մոտավորապես 3000 կամավոր։ Մահացածներով, վիրավորներով հանդերձ։ Մեր շարքերը նոսրացավ, բայց չավելացավ։ Կամավոր։ Ամենամեծ անարդարությունն այն է, որ ներկա դրությամբ շատ ցավող է իմ սիրտընթնում, որ մեր տղաներին, որոնք գերվում են սահմանում կամ Շահումյանի հողում, ժողովուրդը վախկա, որ կարող է ոտնահարի, վաղը չեմ իսերը։ Ինչի ոտնահար։ Որտեվ ժողովուրդը մոռանում է զինվոր ասած բառը, սրբությունն է զինվորը, ազգի զինվոր նկատի ունեմ, վախը նայա, որ ժողովրդի մեջից վերանա ազգի զինվոր բառը։ Նրանք մայրաքաղաքի երկաթգծի կայարանի մերձակայքում ապրող ու կայարանի դեպոյում աշխատող մի խումբ ընկերներով վճռեցին զինվորագրվել ազատամարտին։ 1990 թվականի գարնան սկիզբն էր, ստեղծվեց Գարեգին Նժդե ջոկատն ու Նժդեի տղաները, հետո նրանց այդպես պիտի կոչեին, անցան ողջ պատերազմը։ ...1990 թվականին երկաթգծի կայարանի մոտ գտնվող շտաբում, Գարեգին Նժդե գոչող շտաբում, ստեղծվեց Գարեգին Նժդե ջոկատները։ Հիմնադիրը եղավ Նժդեթյան Հովհաննեսը, որը բոլոր գործարաններից Էրեբունի շրջանի բոլոր գործարաններից հավաքեց այն տղաները, որոնք կամավորական կերպով ուզում էին գնային հայրենիքի պաշտպանության օգնելու։ Կարգին Ուժդե ջոկատը հիմնականում կորիզը մեր կայրանի տղաներն էին, որ ապրում էին կայրանը մերձ և աշխատողները կայրանի լոկոմատիվային դեպոյի, որից ստեղծվեց բուն կորիզը Կարգին Ուժդե ջոկատն է։ Դրանց մեջ առաջին տեղը հրամանատարն է, որը Վարամյան Բարձյանն էր, աշխատում էր լոկոմատիվային դեպոյում, որը ընդհանուր ջոկատի հրամանատարն էր։ Մեր առաջին երգը եղավ 1990 թվականի նոյեմբեր ամսին։ Մեկնեցին Արցախ։ Տեղանքը նրանց համար խոր չէր, խմբում արմատներով արցախցիներ կային։ Մասնակցում էին տեղապահ կռիվներին, ապահովում բնակչության անվտանգությունը, նաև տեղի բնակիչներին որոշակիորեն օգնում էին զինվելու հարցում։ Ժողովուրդը հավատում ու սպասում էր նրանց։ Երևանում ձևավորվում էր հատուկ գունդը։ Երբ ետ վերադարձան, հիմնական մասնակցած գունդ և ապա արդեն որպես հատուկ գնդի առաջին գումարտակի 5-րդ վաշտի մարտիկներ մեկնեցին ճակատ։ Պատերազմը համ սարսափել է, որ չեն կարող ժխտեն, որ պատերազմը, որ մարդ չկա, որ ասես չեմ վախեցել, չգիտեմ, բայց համ էլ հետաքրքիր էր, համ հումորն էր, համ կատակ, որտեղ մեր կյանքը անցնում էր այդպես։ Միտեղ կռվում ենք, լավ, միտեղ հումոր ու կատակ էր մեր ընկերության մեջ։ Մեկ ամիս անց, երբ վերադարձան, ախալքարակում անհանգստացնող իրավիճակ էր ստեղծվել։ Հաջորդ մարտական առաջադրանքը Լաչինի հարավային հատվածի պաշտպանությունն էր, այս գոտին հատկապես կարևոր նշանակությունն էր, և դա հրաշալի գիտեին նժդեցիները, որ ամեն գնով պիտի պահեն, հետևում Լաչինի ճանապարհն էր։ Շտաբը մալխալաֆում էր տեղակայվել, դիրքավորվել էին բարձունքում, հակառակորդի դիրքերը ավելի վերևում էին Ուխտասարի վրա, հեռադիտակով հնարավոր էր հետևել նրանց յուրաքանչյուր շարժին, հրետակոծությունը ամենօրյա վարժանք լիներ ասես։ Ստեպ-ստեպ ազերիները իջնելու համար ջանքեր էին գործադրում։ Մարտական կյանքը իմաստնացրել, կյանքի հանդեպ ավելի խոհեմ էր դարձրել վաշտի տղաներին։ Թեկուս մտոք էլ երազեին տունը, բայց և հաստատակամ էին, պիտի ապրեին ու հաղթանակի տեսքով վերցնեին պատերազմի իրենց բաժինը։ Այդպիսի առաքելությամբ էին սկիզբը դրել։ Առավոտ պետք է ցանեն, որ ցանկացնեն ընդեղել, որտեղ հարցակումը անխուսափ գիտեն, որ պետք է հարցակվեն անպայման։ Համարի մի 28-25-ը ցնայրը բարձեցինք իմ ձեռով, ես հիշում եմ, ընդե բայգալովկան էր կան, որ ամրացնում ես ծայրին, որ հետա պայթեցնում էլի։ Սա ամրացրեցի, արդեն ոտո շատ էինք հոգնել, ասի տղեք, ես պարկեմ ցնայրատների վրա, դուք նստեք տաբինք եմ այդ 3 հոգով, ես հանգիստ կգնամ, կգնանք էլի, հասնենք տեղ, շուտ։ Ես պարկացեի, այն ճանապարհորում հետ ենք եկել, դեռ նույն ավտոն գնացեք էլ ա քան անգամ մտերով։
Անստում է ճանապարհով զգացի որ մատ բոց պայթուն պայթունից կանտուժա երևի ստացել է հա գսողություն տեսողությունը շատ վատ է ձայների զարթեցի տեսա որ մեր տղեկը Աշոտը գորում է բդո բդո թուրքերն եկան զարթնի բան ես նայում եմ մեքենան վրաս ուրալ մեքենա ես մեքենայի տակ եմ քաշին անում տեսան ոչ մի զենք չկա ավտոմատները թռածա չկա մեր մոտից կորած մի հատ գրանտ էր իմ դոշին էր մնացել դե միշտ ավարացնում այստեղ երկու սխնել էր ջարդել էր ես դոշեր ես էր գրանտ էր դես արդեն երկու ոտեր ես չեր աշխատում նշում եմ որ չէ կարում ուզեցականները ենգա չկարացականները ասի տղե կենտրորանանք մասին թուրքերը գալիս են նա ձեները լսվում են շրջապատում են ինչ անենք ինչ անենք ասի իրեքնել արեք կողքս դե մի հատ ու ծավալ իր հետ մեծացած ասի գրանտը քաշենք իրեքսեքը պայթենք ասի ու գերի չեք գեր ինչ բի անենք Ատեն ձնձի քաշելով սողալով մի քիչ կենտրոնացա հիշեցի այսինքն գետի ձայնը կարակուցների ուղությունը երևում է տրասի պատրոններով ուղությունը որոշեցի որ մեր դիրքերը դեռ կլեն դեմի 100 մետր ձորն էին գլորվել ու մեքենա էր սողալով համարի մի 4 ժամ սողալով դու չի կարում ես քեսը չէր աշխատում առնակ համ արուն ճղված պատրվածներ գլխից փա զմը առնես կորցնում ու շատացնում տղեկ ասի ինչ էլ ենիք պայթացնի Ստորեգ որ գերին գնեմ ես ամեն դեպքում գրան